Արգելի կառավարություն, ուզում եմ, որ հանրությունը տեղեկանա, թե այս պահին ինչ գործընթացներ են իրականացվում Շունիքի մարզում, սահմանների սահմանագծման աշխատանքներում, մասնավորապես տեղ համայնքի շրջանում, ինչպես նաև Գորիս Կապան ճանապարհահատվածում և ինչպես է նախատեսվում և ինչ աշխատանքներ են իրականացվել այդ նոր սահմանները պաշտպանելու և անվտանգությունը ապահովելու ուղղությամբ։ Շնորհակալություն պարոն Խաչատրյան հարցի համար։ Այս պայդրությամբ ամբողջ սահմանի երկայնքով միջգերատեսչական խումբ է աշխատում արտաքին գործերի, այսինքն ամբողջ սահմանի երկայնքի վերաբերյալ իրավական փաստաթղթերն են նախապատրաստվում գալիք սպասվելիք բանակցություններին, որը տեղի ունենալու ամենայն հավանականությամբ հենց այս տարի ռուս գործընկերների միջնորդությամբ երկու կողմերի միջև։ Այս պայդրությամբ կարող եմ ասել, որ իրավական սահման որպես այդպիսին Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև իրավական սահմանը վերջնական արձանագրված չէ և մենք վեր ենք հանել բոլոր այն իրավական փաստաթղթերը և այն քարտեզները, որոնք որ հիմք են հանդիսանալու այդ բանակցությունների համար և այդ օրակարգով մոտակա շաբաթների ընթացքում տեղի են ունենալու բանակցություններ։ Ինչ վերաբերում է փաստացի զինված ուժերի տեղակայմանը, այս պայդրությամբ տեղ գյուղից ներքևի հատվածում գտնվող տարբեր դիրքերում մենք ունենք զինված ուժերի ներկայացուցիչներ և նրանց վերջնական տեղակայումները և առհասարակ ամբողջ սահմանով վերջնական տեղակայումները տեղի են ունենալու պայմանավորվածությունների և բանակցությունների արդյունքում։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Ավինյան, խնդրանքս, որ թեև հնարավոր է, որ ինչ-որ անվտանգության հետ կապված խնդիրներ լինեն և ռազմական գաղտնիքի տարեր պարունակեն, բայց այն մասով, որը որ հնարավոր է հրապարակել աշխատանքները իրականացվող, ավելի հաճախակի հրապարակենք և հանրությանը տեղյակ պահենք, որովհետև ամեն անգամ տարբեր աղբյուրներից տեղեկատվություններ են ստացվում, ինչը տարբեր խուճապային տրամադրությունները առաջացնում այս աշխատանքների հետ կապված։ Շնորհակալություն, հասկանալի է, հնարավորինս պետք է փորձենք այնպես անել, որ այս միջգերատեսչական խմբի արված աշխատանքը նույնպես տեսանելի լինի, բայց ես ուզում եմ հստակ վստահեցնել, որ Հայաստանի Հանրապետության սահմանից այս կողմ դեպի մեր կողմ որևէ բան զիջված չէ և զիջված չի կարող լինել։ Այնուամենայնիվ ուզում եմ նաև հստակեցնել, որ իրավական սահմանը որպես այդպիսին դա բանակցությունների արդյունքում վերջնական փաստաթղթի տեսքով պետք է ընդունեն երկու կողմերը։ Շնորհակալություն։